Բարև ձեզ հարգելի քաղաքացիներ, ես ճանապարհին էի, մամուլի ասուլիսը ավարտվեց, տղաների Նարեկի Վազգենի հանրազատության հետ կապված եւ տեղեկացա, որ Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթով 10 տիրադավները ազդարարեցին երկար ժամանակ անոնսավորվող Մայրաթորի դեմ արշավանքը, օր եւ ժամ նշանակեցին վաղը ժամը 17:00 հրավիրում են քաղաքացիներին գնալ իրենց միանալ, որպեսզի իրենց խոսքերով վեհապար հայրապետին հանգստի կոչելու այսպես պահանջով միանան իրենց Մայրաթորում վաղը 17:00 հինգշաբթի օրը 17:00-ին շատ խորհրդանշական է, հենց այն օրը, երբ որ Հուդան եւ այն ժամին մոտարապես, չէ՞ որ շաբաթվա օրերը նաեւ մեր եկեղեցական օրացույցում համապատասխանեցված են ավագ շաբաթվա օրերի իրադարձություններին եւ հինգշաբթի օրը դա այն օրն է, երբ որ տեղի ունեցավ խորհրդավոր ընթրիքը եւ Հուդան գնաց իր սև գործը անելու։ Այդ նույն օրը, նույն ժամին 10 տիրադավները իրենց սև գործն են ստանձնել, շատ խորհրդանշական։ 17:00 մարդկանց հրավիրում են Մայրաթոր։ Անխուսափելի էր սա։ Հետաքրքիրն այն է, որ Նիկոլ Փաշինյանը չի անձամբ այս հայտարարությունը կատարողը, որովհետև վստահ եմ, որ կարող է հիմա միանա, չգիտեմ, չեմ կարող ասել, բայց կարծում եմ, որ միանշանակ չի, որ սա այդ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ արշավն է, որտեղ աշխատանքային օր եւ ժամ է, չգիտեմ, կարող է դա իրեն չկանգնեցնել, բայց ամեն դեպքում։ Եվ առաջին ռեակցիան է, բառից բուն իմաստով լայվ մտնելուց 5 րոպե առաջ մեքենան վարելուց ընկերը զանգեց եւ ասեց եւ որոշեցի, քանի որ ամեն մի րոպեն կարեւոր է, արագ է, անպայման նախ հանրությանը տեղեկացնել սրա մասին, տիրադավները այս սև գործը արեցին վերջապես եւ հնարավոր է, որ փորձում են հասկանալ հիմա ժողովուրդը ինչ ռեակցիա է տալու, նորից ասեմ, աշխատանքային օր եւ ժամ են ընտրել, շատերը զբաղված ենք, մեկը ես այդ նույն ժամին լինելու եմ դատարանում 18 հարթարների գործով, այդ տիրադավների հոգևոր եղբայր Բագրատ Սրբազանի եւ մյուսների դատավարությանը եւ ժամը 17-ին պրոստը չգիտեմ ոնց եմ կարողանալու, չեմ կարողանալու ի պաշտպանություն Մայրաթորի լինել Սուրբ Էջմիածնում, բայց ես կարծում եմ, որ պետք է իմ անձնական կարծիքն է, կարծում եմ, որ պետք է այնտեղ իրենց դիմավորել, մենք պետք է պատրաստ լինենք տիրադավների ցանկացած գործողության։ Խաղաղ, բացարձակ խաղաղ, ոչ մի ավելորդություն։ Ուղղակի մարդիկ այնտեղ լինեն, պաշտպանելու Մայրաթորը։ Իհարկե, ինչի եմ այսպես մեղմ ձևակերպում, որտեղ պետք է սպասել Մայրաթորի արձագանքին, որտեղ այստեղ առաջնային արձագանքի իրավունքը Մայրաթորինն է, բայց մենք էլ չենք կարող ձեռքներս ծալած տեղներս նստել, պետք է ամեն դեպքում պատրաստ լինենք ցանկացած իրադարձության զարգացման եւ խաղաղ ձևով այնտեղ լինելով ցույց տալ, որ սա մեր Մայրաթորն է, սա տիրադավների Մայրաթորը չէ, նրանք շեղվել են իրենց հոգևոր առաքելությունից եւ ոչինչ չունեն Մայրաթորում անելու։ Առավել եւս վեհապար հայրապետին հանգստի կոչելու ինչ որ պահանջով այնտեղ հավաքվելու։ Առավել եւս այս մարդիկ ուղղակի դավաճաններ են 10 տիրադավները, դավաճաններ են, մեկը մյուսից դավաճան։ Հուդաներ են եւ հենց Հուդայի դավաճանության օրն էլ ընտրել են եւ ամենևին պատահական չի։
Ամենևին պատահական չի։ Այն պահին, երբ 5-շաբթի օրը Հուդան խորհրդավոր ընթրիքից դուրս էր գալ եւ Քրիստոս ասում էր, ինչ անում ես արագ արա, հենց այդ ժամերն էլ ընտրել են։ Մայրաթորում հավաքվելու համար 17:00 վաղը 5-շաբթի օրը 18-ին ամսի։ Ու նենց օր են ընտրել, որ շատերս մեր զբաղվածություն ունենք, աշխատանքային օր եւ ժամ։ Չգիտեմ, այն բանի ասած դա ռազմետկը բոյեմն է, թե ինչն է, թե գլխավոր արարն է, թե գլխավոր արարը մոտակա օրերս է լինելու, տենց ուզում են մի քանի օրվա մեջ մինչև Կիրակի։ Չգիտեմ, չեմ կարող ասել, բայց մենք պետք է այստեղ է, որ մենք պետք է ցույց տանք, որ սա մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցին է, մեր եկեղեցին է, մեր ավանդույթն է, մեր արժեքներն են։ Ոչ թե տիրադավների, ոչ թե այն մարդկանց, որոնցից որը թվարկես, ոչ թե Բենթլիների, ոչ թե հեկերի սեփականատերերի, որ իրենց սեփականությունը պահելու համար, դեկանի պաշտոնը վերադարձնելու համար, ես շատ իմանամ ինչերի համար։ Եկավ ճշմարտության պահը, այս մարդիկ պատահական հիմա ամբողջ քաղաքը այդպես խցանումների մեջ տուն էին գնում աշխատանքից եւ բացվեցին, օր եւ ժամ նշանակեցին, խաղաղ, առանց որևէ սադրանքի, մարդիկ շատ մեծ հույս ունեմ, որ այդ կոչնել է հնչելու մայրաթորից, բայց անկախ ամեն ինչից մենք պետքա պատրաստ լինենք այդ ժամին այնտեղ լինենք եւ ավելի շուտ այնտեղ լինենք։ Ավելի շուտ այնտեղ լինենք, չգիտենք թե իրանց արչև, իրանց ոստիկանությունը ինչ է անելու, իրանց արչև ճանապարհը բացի, մյուսների, չգիտենք, չենք կարող ասել։ Շատ կարևոր պահ է հիմա եւ ես չեմ ասում, կոչ եմ անում քաղաքական ուժեր եւ այլն, բայց պետքա իմաստուն որոշումներ հիմա կայացնել, իսկ մենք քաղաքացիներս պետքա պատրաստ լինենք լսելու այն մարդկանց կոչը, որոնց հարգում ենք, առաջի հերթին տեսնենք կլինի թե չի լինի, ես հույս ունեմ, որ կլինի մայրաթորից արձագանք եւ հստակ արձագանք, մեծ հույս ունեմ, ճշմարտության պահն է։ Տիրադավները վաղը ժամ են նշանակել, որ մայրաթոր են գրում իրենց խոսքով վեհապար հայրապետին հանգստի կոչելու համար։ Իրա պետք է ցույց տալ, որ վեհապար հայրապետը դեռ շատ գործ ունի անելու մեր երկրում։ Վեհապար հայրապետը դեռ շատ գործ ունի անելու մեր երկրում։ Իսկ իրենք պետք է գլխիկոր եւ ամոթով հեռանան։ Այլևս ոչ մի կապ չունենան մեր Սուրբ եկեղեցու հետ, որովհետեւ դիմել են դավաճանության, որովհետեւ դիմել են ուխտադրժության, որովհետեւ դիմել են իրենց շնորհը փոխանցած իրենց հոգևոր հայրերի, իրենց վեհապար հայրապետի դեմ նենք արշավի մասնակցության։ Սրան են դիմել այդ մարդիկ։ Սրան են դիմել այս մարդիկ։ Մեզնից ուզում են խլել մեր եկեղեցին։ Մեզնից մեր արժեքներն են ուզում խլել։ 10 տիրադավները որպես շղարշ։ Եվ չգիտեմ Նիկոլ Փաշինյանը անձամբ հայտարարելու է, որ դրան մասնակցելու է, թե թողնելու է տիրադավներին մի հատ հասկանա ինչ է կատարվում։ Չգիտեմ դեռ դրա զարգացումները չկան։ Վաղը կարևորագույն օր է, դեկտեմբերի 18։ Լիքը քաղբանտարկյալներով է լցված։ Շատերը չեն կարող գնալ, շատ կուզենային։ Բայց նրանք, որոնք որ ազատության մեջ են, շատ եմ խնդրում ուշադիր լինել զարգացումներին, վերադասավորել, փորձել վերադասավորել վաղվա օրը։ Ինչքանով որ հնարավոր է։ Շատ եմ խնդրում սա դիտել որպես կարևորագույն եւ չգիտեմ, երևի ամենակարևոր օրը վաղվա մեր առնվազն այս տարվա մեջ։ Խաղաղ, միմիայն խաղաղ, առանց որևէ ավելորդությունների, առանց որևէ բանի տեղ տալու, ցույց տալու համար, որ մեր մայրաթորն է, մեր եկեղեցին է, մեր ավանդույթն է, մեր արժեքներն են, Գրիգոր Լուսավորիչի գահն է, ոչ թե Իլհամ Ալիևի եւ Նիկոլ Փաշինյանի։ Օկուպացիոն ռեժիմի կողմից ծրագրված գործողությունը Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթով ազդարարվեց։ Վաղը ժամը 17:00։ Նրանք
Վերջապես կարծեք թե այս քայլը արեցին, վերջապես այն առով, որտեղ անընդհատ սպասում ենք։ Այսքանը սպասենք իրադարձությունների զարգացմանը։ Կարևորագույն ժամեր են մեզ սպասվում, կարևորագույն օր է մեզ սպասվում։ Հասկանանք պահի լրջությունը, պահի կարևորությունը հասկանանք եւ ամենակարևորը, շատ եմ խնդրում, ժամանակի գործոնը շատ կարևոր է, արագ, բայց իհարկե իմաստուն քայլերով։ Ժամերը կարևոր են, րոպեները կարևոր են, շատ կարևոր են։ Առայժմ այսքանը։